Հորիզոն հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում լրատվական ծառայությունը։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ես Ֆրույդ Հադևոսյանն եմ։ Դուք մեզ հետևում եք ինչպես հեռուստացույցով, այնպես էլ առցանց Facebook-ի եւ YouTube-ի մեր պաշտոնական ալիքներում։ Այսօրվա մեր թողարկումն ամբողջությամբ նվիրված է Հայաստանում կատարվող իրադարձություններին, վերջին օրերին մտահոգիչ տեղեկությունները բոլորի ստիպում են մի պահ կանգ առնել ու մտածել, թե այս օրերի աշխարհում մենք ինքներս ինչով կարող ենք օգնել մեր հայրենակիցներին, ովքեր տավուշում են։ Ամեն ինչի մասին մանրամասն ըստ հերթականության առաջիկա 1 ժամվա ընթացքում կներկայացնենք, մենք ունենք բացառիկ տեսանյութեր, ունենք նաև շատ կարևոր հարցազրույց ուղիղ տեսակապով առաջիկա րոպեների ընթացքում։ Հաղորդումը սկսում ենք ըստ պաշտոնական տեղեկությունների։ Այս պահին մենք ունենք 36 վիրավոր եւ 4 զոհված զինծառայողներ։ Ըստ վերջին նորությունների իրավիճակը սահմանին խաղաղ է եղել, սակայն այս պահին ես պետք է ձեզ համար ընթերցեմ զոհված զինծառայողների անունները։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մայոր Գարուշ Համբարձումյան, կապիտան Սոս Էլբակյան, կրտսեր սերժանտ Սմբատ Գաբրիելյան, կրտսեր սերժանտ Գրիշա Մաթևոսյան։ Հավերժ փառք մեր զինվորներին եւ բոլոր նրանց, ովքեր այս պահին կանգնած են սահմանին ու պաշտպանում են իրենց թիկունքում գտնվող հայրենիքը։ Հակառակորդի կրակոցների հետևանքով զոհված զինծառայող բոլոր զոհված զինծառայողներին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրել են։ Առանց հուզմունքի այս ամենը ներկայացնելն անհնար է, հարգելի հայրենակիցներ, սակայն բոլորս համուր ոգով ու կամքով հետևում ենք, թե ինչ է կատարվելու առաջիկա օրերին։ Գիշերը սահմանին խաղաղ է եղել, ինչպես արդեն նշեցի, տավուշում հակառակորդի կրակոցների հետևանքով զոհված մայոր Գարուշ Համբարձումյանի հուղարկավորման արարողությունն անցկացվել է Եռաբլուր Պանթեոնում զինվորական կարգով։ Հուղարկավորությանը ներկա են եղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը եւ հոգեվոր առաջնորդներ ու այլ պաշտոնյաներ։ Հակառակորդների կրակոցներից զոհված մայոր Գարուշ Համբարձումյանը Լոռու մարզի Բազում համայնքից էր։ Նա 31 տարեկան էր, ամուսնացած էր, ուներ 2 որդի։ Այս ինչ արել արա, բայ։ Պապա հետ փուկակել էր։ Մեջից էր։ Այգեպար համայնքը Տավուշի մարզի այն գյուղերից է, որն ամենամոտն է հայ-ադրբեջանական պետական սահմանին։ Հուլիսի 12-ից 14-ը տեղի ունեցած հայ-ադրբեջանական տեղային մարտերից այգեպարն ամենաշատն է տուժել։ Civilnet-ի մեր գործընկերները եղել են այնտեղ, տեսանյութը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Շատ ա վնասվել։ Ծաղվել է իստեղը։ Մտելա սենյակ։ Տանն էիք հետո։ Չէ։ Ականանետը աշկես։ Ականանետն է, հա։ Բայց զու համարյա ծերին ա կպել։ Մի քիչ էր որ ծուր մի քիչ մի մետրի հաշիվ է։ մի մետր էս կոմը։ Այդպես է։ Հիմա ծիծաղում ենք, բայց այլ Հա, բա ինչ անենք։ բա ինչ ծիծաղ ենք Բա ելել։ ինչ անենք։ Փառք ասո մարդու վնաս չի եղել։ Նյութական վնաս է 2-3 անգամ էսպիսի վնասներ հատուցել եմ ես։ Հակոբ ջան, միացնի դեք մգրգի։ Հա, տոս։ Լույս չկա հիմա։ Այստեղ չի լելու։ Որտեղ չեն կարող կան ստորբատերը գործարանը դրակ են զուտ է տա խնդիրը։ Զուտ անվտանգության համար չեն կարող այստեղ միացնել։
Եմ դիմաց էլի ձեր տունը հենց։ Շատ եմ դիմաց։ Չենք կարող դերեն գործանենք, թե չէ խնդիր չի գործանենք։ Շատ վնասվել բանը լարերը։ Մենտեղ գրավ համարյա հնարավոր է սարքել են, բայց չեն կարող բարձրանալ ու կրակել։ Ուղղակի սորել համբերել։ Խնդիր Արդեն հույսով եք, որ չեն կրակելու, արդեն սարքում եք։ Անպայման բողոք։ Չէ, հույսով չեն։ 50 չի, ստեղը մենք չենք կարող գործանենք։ Բայց դեք կարող ենք անենք, մի քիչ բան չէ, դե կարող ենք բացատրել, բայց չենք կարող։ Էս բոլորը ես բան է։ Այս դու ես, չէ՞ կառուցել ես պաշտպանական պատերը։ Իմ հաշվին արել եմ, որովհետև ստիպակում մի խփեցին ինձ։ Մեքենային կպավ։ Ու նշանառությամբ էլի։ Այդպես ինչ ասենք։ Ես տունը Գովենի տունն է, որտեվ ամեն անգամ որ գալիս եմ, սա վերջի տունն է, անպայման գալիս եմ Գովենին տեսնելու։ Հիմա այսօր փակ է տունը։ Բայց վստահ եմ նոր է գնացել, բայց ինչն էր, ինչ ինձ զարմացրեց։ Այս խփածները 1-2 օրվա է, նայեք, դեռ մեջն է։ Հա, այդ կողմից։ Հա, այդ Ուրեմն պայթել է եւ այն կողմից է տվել եւ բացել։ Նայեք։ հա, այդ կողմից։ Հա, այն է խփած տեղը։ Բայց կարող է մի քանի հատ անկել, որովհետև ներսից է էլի բան արել, ներսից է պայթյուն եղել եւ երևում է որ խաղողներն էլ։ Հիմա այս պահին ասենք խարխանդ է, բայց չգիտենք ինչ կլի, ինչ չէ։ Ոնց է դեռ գինին այստեղ եք մզում, այստեղ եք ընդունում, թե ոնց է։ Ընդունում ենք, բայց դե թողում են որ մեզ ենք։ Ինձ 300-400 մետր։ Շատ մոտ է, շուտ անցեք։ Արեն երևում է գյուղը։ Հա, դե լավ, դե շուտ նկարի ու բան անենք, շուտ մեկ անցնենք, էլի, սպասեք մեկ։ Ասում եք չենք կրակի ու մի անգամից կրակում են։ Ամենամոտ պոստերից մեկն է, ամենամոտ։ Հա։ Էս էլ են իրանք խփել։ Իրանք են խփել, երեկվա խփածն էլ են այն տակը թազը երևում։ Այսինքն տարբերությունը գիտեք, որ տարին են խփել։ Հա, էլ մոտավոր։ Մոտավոր գիտեք, հա։ Են փիզ վախտեքն են ես խփել, բայց այնա ցածրի երևում է, այս երեկվա մեկ լորվա խփած։ Շատ։ Հա, ինչ զենքերով էր խփում։ Հա, չեմ թողում, ես զենքը ես այն բան վախտը որ նայոմնիկ եմ ելել, այդ ձևի զենք տեսած չկամ։ Շատ ուժեղ է ձենը շատ։ Մի երկու անգամ է տրակում։ Երկու անգամ խփում է, տալիս եմ հատ թռնում նորից խփում։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին ունեցած պաշտոնական նախնական տվյալներով հուլիսի 12-ից 16-ն ընկած ժամանակահատվածում Ադրբեջանի կողմից հայկական մարտական հենակետերի վրա կատարված հարձակումների, կրակոցների արդյունքում մարմնական վնասվածքներ է ստացել 36 զինծառայող, սպանվել 4 զինծառայող, վնասվել 6 ավտոմեքենա։ Տավուշի մարզի տարբեր բնակավայրերի վրա արձակված կրակոցների հետևանքով վնասվել է 24 տուն, 1 կոնյակի գործարան, 1 գինու գործարան, 1 մանկապարտեզ, գերեզմանատուն, 4 ավտոմեքենա, 1 ջրագիծ, 1 գազատար, 1 ջերմոց, ոստիկանական 1 պահակակետ, որտեղ գտնվող 2 ոստիկանները ստացել են մարմնական վնասվածքներ։ Բացի այդ, մարմնական վնասվածք է ստացել 1 քաղաքացիական անձ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա ձեր ուշադրությանն ենք ներկայացնում եւս մեկ տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է Ադրբեջանը ռմբակոծում խաղաղ հայկական գյուղը։
Այս տեսանյութը 3 տարածեց Պաշտպանության նախարարությունը, եկեք միասին ուշադիր դիտենք, ակնհայտ երևում է ծխացող գյուղը եւ ռմբակոծումը։ Խաղաղ բնակավայրերի հրետակոծության մասին անկախ իրավապաշտպան ուսումնասիրություններ է կատարում նաև Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, ներկայացուցիչը Տավուշի մարզում է։ Մենք առաջիկա թողարկումների ընթացքում կխոսենք նաև օմբուդսմենի կատարած աշխատանքի ու մանրամասների մասին, հարցազրույց կունենանք Արման Թաթոյանի հետ, իսկ մինչ այդ հիմա դիտում ենք տեսանյութ, որը ներկայացրել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, իսկ այնտեղ իսկապես ուշագրավ ու դիտարժան բացահայտումներ կան։ Այցը ցույց է տալիս, որ ակնհայտորեն բնակչությունը թիրախավորված է, որովհետև օրինակ հրետանակոտություններ են արված դպրոցների ուղղությամբ, հրետանակոտություն է արված օրինակ Տավուշ տեքստիլի ուղղությամբ, որը արտադրում է դիմակներ այս COVID-19-ի պայմաններում։ Դրանից բացի մենք արձանագրել ենք նաև վնասված ոչ միայն տներ, այլ նաև գնդակոծությունները պարզ է, որ իրականացվել են խաղաղ բնակչության կյանքի եւ առողջության համար վտանգավոր եղանակով։ Ժամը 8-ին սկսեցի։ Հլա նայի այն մարդի ծառը, տանձի մեծ ծառալ էր։ Այն ձևի տակին տվել է ծառը լրի տեղը հանա։ Դուք որտեղ եք, այդ պահին տանը նստած եք։ Այն այգել եմ ստեղից վերջին բաղնիք ունենք պետք։ Այդ բաղնիքում նստել, մնացել նստած։ Այս նարյադները, այստեղ որ քնում ես այս ճանապարհին 4 տեղ ռես խփած կա։ Այս կնոջ տունը որ վառվել է։ Անդեղ իրան այգը խփած, իրան տան դիմացին խփած։ Այցերի արդյունքները ամփոփվելու են, հատուկ իրավապաշտպան սկզբունքով են բոլոր փաստահավաք աշխատանքները իրականացված։ Դրանք ուղարկելու ենք մենք միջազգային կառույցներին, որպեսզի ճշգրիտ ներկայացնենք իրավիճակը եւ իհարկե համապատասխան հետեւություններ ենք դրանում ներկայացնելու, գնահատականներ ենք տալու։ Ուղարկելու ենք նաեւ Հայաստանի պետական մարմիններին, խորհրդարան, արտաքին գործերի նախարարություն եւ այլն, որպեսզի մեր գործընկերները կարողանան հիմնվել դրա վրա իրենց գործունեության ընթացքում։ 3 պաշտոնապես լուսանկարներ տարածվեցին, ապացուցելով, որ ադրբեջանական կողմը հրետակոծել ու խոցել է արտակարգ իրավիճակների նախարարության ավտոմեքենան, որն այդ պահին ծառայության մեջ էր։ Այս միջադեպի մանրամասները՝ զոհված ներողություն, վիրավոր քաղաքացիական անձի հետ առնչվող միջադեպը, ինչպես նաև Տավուշի գյուղերում վնասված բնակարանների վերականգնման աշխատանքների առաջին փուլի մանրամասները ներկայացրել է Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը։ Ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Այսօր բավականին ծանր օր ենք ունեցել, վաղ առավոտվանից, ինչպես նշվեց, ռմբակոծվել են Տավուշի մարզի Բերդ համայնքի բնակավայրերը, հիմնականում սահմանամերձ բնակավայրերը, Տավուշ գյուղը եւ Բերդ քաղաքը։ Համայնքի քաղաքապաշտպանության համակարգը բավականին լավ է աշխատել եւ նաեւ դրա շնորհիվ է, որ մենք մինչեւ օրվա երկրորդ կես կարողանում էինք պատասխանվել եւ խուսափել մարդկային հետևանքներից, սակայն ցավոք սրտի օրվա երկրորդ կեսին մենք ունեցանք վիրավոր Չինարի գյուղի
շրջակայքում, Շինարի գյուղում, դեպքը տեղի ունեցել մոտարապես այսպես քաղաքացիական Շինարի բնակչի վիրավորումից հետո արտակարգ իրավիճակների նախարարության տրանսպորտային միջոցը մոտեցել է համապատասխան աջակցություն ցուցաբերելու, դրա արդյունքում թիրախավորվել է նաև արտակարգ իրավիճակների նախարարության ավտոմեքենան եւ ռմբակոծումը իրականացվել է անօթաչու թռչող սարքերից։ Այսօրվա առանձնահատկությունից մեկը այն էր, որ այսօրվա քաղաքապաշտպանությունը եւ պատասպարումը յուրահատուկ էր եւ առանձնահատուկ էր երևի թե մեր վերջին 30 տարիների ամբողջ պատմության ընթացքում, որովհետեւ երկրորդ կեսին պատասպարման գործողությունները եւ քաղաքապաշտպանությունը հիմնված էր անօթաչու թռչող սարքերից պատասպարվելու ուրեմն պահանջի վրա։ Սա նորություն էր մեզ համար, որովհետև եթե այլ հրետակոծումների ժամանակ թշնամին դիտելի է թե որտեղ է, կան պատասպարվելու ուղակի վայրեր, այդ թվում աշխարհագրական թեկություններ եւ այլն, այս պարագայում ըստ էության թիրախավորված էր ամբողջ տարածաշրջանը։ Եվ մենք ըստ էության կարողացանք ապահովել գրեթե տոտալ պատասպարում եւ ապաստարաններում եւ նկուղներում եւ ընդհանրապես փակ տարածքներում։ Այդ թվում ոչ միայն մարդկանց, այլև տրանսպորտային միջոցների։ Ցավոք սրտի, ինչպես նշեցի, Չինարիում մենք ունեցանք հարված, այն էլ իրականացվել էր ըստ էության վիրավորին օգնություն ցուցաբերելու ժամանակ։ Այլապես այդ տրանսպորտային միջոցը եւս եղել է պատասպարված ծածուկ վայրում։ Ընդհանրապես քաղաքապաշտպանության համակարգի աշխատանքը ես բավականին դրական եմ գնահատում, սակայն միաժամանակ մենք ունենք բավականին մեծ բացեր դեռևս, որը լրացրել ենք նաև այսօր։ Այսօր իրականացվել է նաև մեր գործընկերների աջակցությամբ ապաստարանային միջոցների համալրում։ Այս աշխատանքները կիրականացվեն նաև առաջիկա օրերին, դրանք ծածկոցներ են, դրանք ջրի ապահովման հնարավորություններ են ապաստարաններում, դրանք լապտերներ են, որոնք հնարավորություն կտան ավելի վատ պայմաններում եւ նաեւ գիշերային պայմաններում ունենալ բավարար վիճակ մարդկանց պատասպարելու եւ իրենց կենսագործունեությունը ապաստարաններում ապահովելու համար։ Առ այսօր հիմնականում եթե որոշ դեպքերում, որոշ գյուղերում բացառապես օգտագործվել են միայն անհատական ապաստարանները, որոնք հիմնականում տարբեր թաղամասերում նկուղներ են եւ կամ համատեղ օգտագործման կամ անհատական օգտագործման համար։ Այսօր առավոտյան կառավարության որոշմամբ մենք ավելի համակ ներգրավեցինք վնասված շենքերի, բնակարանների, շինությունների, կառույցների ուսումնասիրության մեջ եւ սկսեցինք ըստ էության վերականգնողական աշխատանքների առաջին փուլը, դա գնահատման եւ որոշակի մասնակի նախագծային աշխատանքներ են։ Ադրբեջանի հատուկ նշանակության ուժերի մոտ 100 հոգանոց խումբը, որը դիվերսիոն ներթափանցման փորձ էր կատարել, զգալի թվով կորուստներ է կրել։ Ադրբեջանական լրատվամիջոցները եւս հաստատել են այն լուրը, որ սահմանագոտում կիրառվում է Յաշմա բրիգադը։ Դա Ադրբեջանի էլիտար զինվորական ստորաբաժանում է, որի բազայի վրա պատրաստվում են ընդհանրապես Ադրբեջանի հատուկ նշանակության զորքերը։ Անցնելով շրջանաձև պաշտպանության հայկական ստորաբաժանումները կանխել են հակառակորդի դիվերսիոն ներթափանցման փորձը։ Թեժ մարտերից հետո հակառակորդը կորուստներ կրելով հետ է շպրտվել, որից հետո շարունակվել են հրետակոծությունները Տավուշի սահմանամերձ գյուղերի ուղղությամբ։ Ըստ մեր ունեցած տեղեկությունների, լուսանկարները, որ հիմա տեսնում եք ձեր էկրանների, նաև այդ մասին են փաստում, ադրբեջանական հատուկ ջոկատայինների մոտ 40%-ը ոչնչացվել է, իսկ պաշտպանության նախարարությունից պաշտոնապես հայտնել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից կրակի դադարեցման եւ համապատասխան բարենպաստ պայմանների ստեղծման դեպքում հայկական կողմը պատրաստ է թույլատրել ադրբեջանական զոհերի եւ վիրավորների հայտնաբերումն ու տարհանումը մարտադաշտից։ Օրվա ընթացքում հայկական զինված ուժերը թույլ են տվել ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչներին նախորդի գիշերը իրենց ունեցած կորուստներից մնացած դիակները դուրս հանել տարածքից։ Այս մասին պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարեց, ցուցադրվեցին
Շուշան Ստեփանյանի կողմից նաև նկարները հստակ նշումներով։ Եվ այստեղ մի հետաքրքիր բան պիտի ասեմ, որ սա միակ տարածքը չէր, այդպիսի տարածքներ էլի կան եւ որտեղ կան մնացած ադրբեջանական զինված ուժերի զինծառայողների դիակներ։ Ադրբեջանական մամուլը այս մասով կեղծիքներ տարածեց եւ այստեղ առաջացել է հետաքրքիր զավեշտալի հակասություն։ Եթե այդ դիակները իրենց տարածքում էին, ապա ինչու մնացել էին այդքան ժամանակ, կամ եթե իրենց տարածքում էին, ապա ինչպես էին մեր վերահսկողության տակ եւ պետք էր մեր կողմից թույլատվություն կամ կրակի դադարեցում, որպեսզի այդ դիակները հանվեն։ Հետևությունները թողնում եմ բոլորին։ Այս իրադարձությունների ֆոնին Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը պաշտոնապես հայտարարեց, որ կկրակի Հայաստանի Մեծամորի հատոմակայանի ուղղությամբ։ Սրան արձագանքեց Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, մեջբերում եմ հայտարարությունից մի հատված, այն գործողությունները, որոնցով սպառնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, հանդիսանում են ընդհանուր առմամբ միջազգային հումանիտար իրավունքի եւ մասնավորապես Ժնևյան կոնվենցիայի առաջին լրացուցիչ արձանագրության աղաղակող խախտում։ Նմանօրինակ սպառնալիքները պետական ահաբեկչության ուղղակի դրսևորում են եւ արտահայտում են Ադրբեջանի ցեղասպան մտադրությունները։ Ավելին, Ադրբեջանի ղեկավարությունը նման հայտարարություններով հանդես է գալիս որպես սպառնալիք տարածաշրջանի բոլոր ժողովուրդների, այդ թվում սեփական ժողովրդի համար։ Մեջբերման ավարտը։ Ծիրանը քավության նոխազ կամ ինչպես են երկու ադրբեջանցիներ 3 արկղ ծիրան գնում եւ ամբողջ իրենց հայրենիքի ու բանակի վրեժն առնում այդ 3 արկղ ծիրանից։ Միասին դիտում ենք հիմա կադրերը, որոնք այս օրերին տարածվել են համացանցում ու բավականին լուրջ աղմուկ են բարձրացրել։ Միջադեպը տեղի է ունեցել Մոսկվայում, 2 ադրբեջանցի գնում են արկղերով ծիրանը, այնուհետև ոտքերով տրորում դրանք, դուք արդեն դիտում եք եւ այդպիսով հպարտորեն ներկայացնում սա որպես վրեժխնդրություն հայ ազգից։ Հարգելի հեռուստադիտողներ, հաղորդման այս հատվածում այսքանն էր, բավականին լուրջ եւ շատ մեծ միջազգային արձագանքներ կան, որոնք ներկայացնելու են գովազդից անմիջապես հետո։ Դրանք կարևոր հետևանքներ են ունենալու, իսկ մանրամասները, թե ինչպես է աշխարհը, մասնավորապես Եվրոպան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները արձագանքում հայ-ադրբեջանական սահմանագոտում Ադրբեջանի սանձազերծած հրետակոծություններին ու դրա հետևանքով խաղաղ բնակչության կրած վնասներին կներկայացնեն գովազդից անմիջապես հետո չգնաք։ Այս ինչ արել արավ, բայ։ Պապա հետ փուկակ ելեր։ Մեջից է Այս դժվար ժամանակաշրջանում մեր ընկերությունը ինչպես միշտ գտնվում է ձեր կողքին եւ առաջարկում է տարբեր ծրագրեր, որոնք որ ավելի մատչելի կդարձնեն մեր ծառայություններից օգտվելը։ Ծրագրերից մեկը այն է, որ մեր ընկերությունը այն պահից, որ դուք ստորագրում եք պայմանագիր, սկսում է վճարել ձեր էլեկտրոէներգիայի գումարը մինչ այն րոպեն, որ ձեր հարեգակնային համակարգները միանում են։ Մեր ընկերությունը մշակել է հատուկ ֆինանսավորման պայմաններ, որը որ թույլ է տալիս մեր բնակիչներին ավելի մատչելի տոկոսադրույքներով տեղադրել այս համակարգները եւ խնայել ավելի շատ
էլեկտրականության գումարներ, քանց թե նրանք միջ այդ կարողանում էին ստանալ։ Մյուս ծրագիրը այս ժամանակաշրջանի հետ կապված դա արեգակնային համակարգերի եւ տանիքների վերանորոգման համախմբման ծրագիրն է, որը որ ձեզ հնարավորություն կտա մյուս 25 տարվա ընթացքում ստանալ երաշխավորումներ թե ձեր արեգակնային համակարգերի համար, թե ձեր վերանորոգված նոր տանիքի համար։ Անքը այնքան արագացել, որ ամենաարագընթաց մեքենան էլ չի հասցնում հետևից, բայց այս արագության մեջ շատ դժվար է էքսիդենտի մեջ չընկնելը։ Ողնաշարս ջարդիր, այ անողնաշար։ Իսկան վիզ եմ դրել մաշրայեմ արել, որ տակ վիզս ջարդ է կարա։ Ու եթե էքսիդենտի մեջ ես ընկնում, գոնե ուրախանում ես, որ լավ մասնագետի ձեռքն ես ընկնում։ Դոկտոր Մարինե Փափազյանի օգնությամբ դու հասկանում ես, որ իրոք լավ մեջքում ես։ Անդրե Բողոսյանի իրավաբանական գրասենյակ։ Եթե ունեք իմիգրացիոն, քրեական, անձնական վնասվածքների կամ ավտովթարների հետ կապված հարցեր, դիմեք մեզ։ Ես փաստաբան Անդրե Պողոսյանն եմ։ Պատրաստ եմ ներդնել իմ ողջ ներուժն ու ջանքերը ձեր իրավունքները պաշտպանելու համար։ Մեր գրասենյակը գտնվում է 730 North San Fernando Road, Los Angeles, Կալիֆոռնիա հասցեում։ Անվճար խորհրդատվության համար զանգահարեք 818 507 8029 կամ այցելեք մեր վեբկայքը www.bogosyanlaw.com. When it comes to your most important real estate investments, trust the professionals. They're exceeding expectations every day. Wow! Are you looking for the perfect home to suit your lifestyle? Want to sell your home for the best return? Nice! What about the kitchen? You can count on us to carefully guide you through the process. I like this house. Experience the difference. Հարգելի հայրենակիցներ, հաշվի առնելով կորոնավիրուսի հետ կապված վերջին զարգացումներն ու հատկապես դրանց վտանգավոր ազդեցությունը ցածր դիմադրողականություն ունեցող անձանց վրա, Salad Master ընկերությունը զերծ չմնալով պայքարի բոլոր միջոցներից միանում է այն հորդորին, որ առողջ ապրելու կարևորագույն գործոնը առողջ սնունդն է։ Այդ իսկ պատճառով ընկերությունը հայտարարում է աննախադեպ ակցիա, հնարավորություն ընձեռելու մարդկանց ել ավելի լայն շրջանակներին ձեռք բերելու կաթսաները, օգտվելու համար դրանց առողջությանն ու իմունային համակարգին նպաստող առանձնահատկություններից։ Նշենք նաև, որ այս շրջանում գործելու է առցանց պատվերի եւ առաքման ծառայությունը հատուկ ստուգված եւ ստերիլ եղանակով։ Eating Right մեր հորդորն է առողջությանն ուղղված ծախսերն անել ի նպաստ առողջության, այլ ոչ թե այն կորցնելու հետևանքով առաջացած խնդիրների։ Eating Right մենք ներկայացնում ենք առողջության եւ հարմարավետության երաշխիքները։ 818 749 73 17 Ոյ, ես ինչ արել արա, վայ։ Պապա հետ փուկակել էր։ Մեջից էր Հարգելի հեռուստադիտողներ, ես խոստացել էի, որ մենք հաղորդման այս հատվածում խոսելու ենք ամբողջ աշխարհի արձագանքի մասին, որը եւս մեկ անգամ փաստում է, որ Ադրբեջանի սադրիչ գործողությունները, Ադրբեջանի կողմից սանձազերծված հրետակոծություններն ու հայ-ադրբեջանական սահմանում այս պահին ընթացող գործողությունները դատապարտվում է միջազգային հանրության կողմից։ Այս թեմայի մասին մանրամասներ առաջիկա րոպեների ընթացքում խոսելու ենք Հայ դատի Արևմտյան Ամերիկայի գրասենյակի գործադիր տնօրեն Արմեն Սահակյանի հետ, նա ուղիղ տեսակապով հիմա մեզ հետ է։ Արմեն, բարև ձեզ։ Բարև ձեզ, Ֆրոյր։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ, այս թեման այս պահին առաջնային է, նախքան այդ, ինչպես եք։ Հաշվի առնելով իրավիճակը, փորձում ենք հնարավորինս աչալուրջ լինել
եւ օրնիգուն աշխատում ենք ի պաշտպանություն եւ բարօրություն մեր հայրենիքի։ Աշխատանքի առաջիկա քայլերի մասին հայտարարություններին մենք հետևում ենք, առանձին կանդրադառնանք դրանց, այս պահի դրությամբ մենք մի քանի հայտարարություններ ունենք, որոնց հետևում ենք, խոսքը օրինակ ԱՄՆ կոնգրեսականների մասին է, Ադամ Շիֆը, Էդվարդ Մարկին, Ֆրենկ Փալոնը եւ ուրիշներ խոսել են հայ-ադրբեջանական սահմանագոտում Ադրբեջանի կողմից սանձազերծված հրետակոծությունների մասին, ցավակցելով Հայաստանին եւ դատապարտելով Ադրբեջանի գործողությունները։ Ինչ կարող եք ասել, որքանով է սա մեզ համար կարեւոր։ Այո, շատ կարևոր է, որպեսզի մենք ԱՄՆ կոնգրեսում եւ նաեւ նահանգային մակարդակով բոլոր օրենսդիրներին եւ այլ քաղաքական գործիչներին անընդմեջ իրազեկենք վերջին զարգացումների վերաբերյալ այս պարագայում իհարկե Ադրբեջանի կողմից ցանցազերծված այս ագրեսիան եւ կոնգրեսականների կողմից թե ներկայացների պալատից թե սենատից արդեն արձագանքներ կան եւ բավականին կոշտ ընդդեմ Ադրբեջանի ագրեսիա եւ սա շարունակական բնույթ է կրելու մենք ունենք բազմաթիվ կոնգրեսականներ արդեն Կալիֆոռնիայից եւ ամբողջ ԱՄՆ-ում, սենատում եւ արդեն նաեւ բավականին մեծ աշխատանքներ ենք ծավալել Կալիֆոռնիայի նահանգային սենատում եւ ասամբլեայում, որպեսզի այնտեղից նույնպես բավականին ուրեմն կոշտ արձագանք լինի, փորձելու ուրեմն լիմիտացնել Ադրբեջանի կողմից այս վերջին ագրեսիան։ Արմեն, առաջիկայում մենք տեղեկություն ունենք, որ մասնավորապես հուլիսի 20-ին ԱՄՆ կոնգրեսում քննարկվելու է, հիմա ես մեջբերեմ շատ ավելի ճիշտ, քննարկվելու է Ադրբեջանին պաշտպանական հատկացումների դադարեցման հարցը։ Ինչ է սա ենթադրում եւ որքանով է սա ի նպաստ Հայաստանի։ Այո, այս հարցը շատ կարևոր է մեր գրասենյակի համար եւ համայնքի համար եւ տարիներ ի վեր արդեն մենք բավականին ակտիվ աշխատանքներ ենք ծավալում փորձելով հնարավորինս զրոյին հասցնել Ադրբեջանին ԱՄՆ կողմից տրամադրվելիք ռազմական օժանդակությունը ցավոք սրտի վերջի տարիներին այս օժանդակությունը բավականին բարձր թիվ է կազմել մոտ $120 միլիոն եւ մեր բարեկամ կոնգրեսականների հետ շատ սերտ համագործակցությամբ մոտակա օրերին պիտի ներկայացնեն 3 տարբեր առաջարկներ օրենսդրական, որոնցով պիտի փորձենք հնարավորինս ուրեմն փոքրացնել Ադրբեջանի տրամադրվելիք օգնությունը, եթե ոչ գոնե պահել հավասարակշռությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որովհետեւ շատ կարեւոր է իհարկե պահպանելու այս ռազմական բալանսը եւ երևի դրանով է պայմանավորված նաեւ որ Ադրբեջանը վերջերս մի փոքր ակտիվացել է այս առումով եւ իրեն վստահ է զգում հարձակում սկսելու նպատակով։ Այնպես որ սա միշտ եղել է մեր օրակարգում, ուղղակի հիմա առավել ակտուալ է եւ մենք կրկին ակտիվ աշխատանքներ ենք տանում թե մեր համայնքին կոչ անելով եւ թե նաեւ այլ կառույցների հետ, որոնց հետ որ սերտ համագործակցում ենք, որպեսզի ճնշում բանեցնենք կոնգրեսականների վրա եւ կարողանանք մոտ օրերս այս հարցին դրական լուծում տալ եւ համայնքում էլ եթե կան հետաքրքրվածներ եւ կոչ կանեմ այցելելու մեր կայքը ունենք կոչ anca.org/alert այդտեղ կարող են իրենց ուրեմն ինֆորմացիան տեղադրել եւ կոնգրեսականներին հասցնել ուրեմն իրենց падգամը եւս այս հարցի կապակցությամբ։ Արմեն, այս օրերին ըստ էության հետևելով եւ միջազգային լրատվամիջոցների հրապարակումներին, նաեւ առանձին կառույցների արձագանքներին, դրանք թերևս չեզոք են, բայց ակնհայտորեն Ադրբեջանի սանձազերծած գործողությունները խախտում են բազմաթիվ միջազգային իրավական նորմերի ու ակտերի, որոնք ստորագրել են երկու պետությունները՝ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը։ Ինչ կարող ենք այս ուղղությամբ ասել, ինչու է հիմա աշխարհը մի փոքր ավելի չեզոք։ Կարծում եմ աշխարհը միշտ էլ հնարավորինս չեզոք է եղել այս հարցի կապակցությամբ, փորձելով այսպես ասած նեղացնել կամ Հայաստանին կամ Ադրբեջանին, միշտ կոչ է եղել երկու կողմերին դադարեցնելու կրակոցները կամ եւ այլն եւ սա մեզ համար միշտ խնդրահարույց հարց է եղել թե ԱՄՆ վարչակազմի տարբեր տարիներին եւ թե ընդհանուր միջազգային հանրությանը այդ է նաեւ պատճառը որ ժամանակին կոնգրեսականներ Ռոյս եւ Էնգելի կողմից մենք առաջ քաշեցինք այդ 3 սկզբունքները որոնք են ուրեմն դիպուկահարների հետ քաշումը առաջնագծից նոր այսպես կոչված gunfire locator monitor-ների տեղադրումը եւ
ԵԱՀԿ Մինսկի խմբի այդ observer-ների թիվը մեծացնելը ամբողջ սահմանի երկայնքով, այսպես կոչված Royce-Engel peace proposal-ները, որոնց Հայաստանը, Արցախը եւ Մինսկի խմբի համանախագահները կողմ են եւ այսքան տարիների ընթացքում միայն Ադրբեջանն է, որ դեմ է եղել, այսինքն մենք անընդհատ փորձում ենք բոլորին հասկանալի դարձնել, որ Ադրբեջանն է, որ միշտ դեմ է արտահայտվում այս խաղաղությանը միտված քայլերին եւ հենց Ադրբեջանն է, որ շահագրգռված է եւ միշտ հետամուտ է լինում այս իրադրության ավելի սրմանը եւ Ադրբեջանն է, որ պիտի հասցեականորեն դատապարտող հայտարարություններ իրականացվեն։ Այս վերջի ժամանակները այսօր արդեն մենք հայտարարություն տարածեցինք 12-13 այլ ամբողջ ԱՄՆ-ով գործող կառույցների հետ, դրանց թվում հունական, ասորական, հրեական, նաև ինչը հետաքրքրական է եւ այլ կառույցներ եւ դրանով ուղղակիորեն դատապարտեցինք Ադրբեջանի այս վերջին ագրեսիան, այսինքն ինքը մշտական աշխատանք է պահանջում եւ կարծում եմ քայլ առ քայլ կհասնենք նրան, որ վերջնականապես միջազգային հանրությունը կհասկանա, որ Ադրբեջանն է, որ խախտում է հրադադարի ռեժիմը։ Արմեն, այս առաջիկա օրերին լինելու են նաև բողոքի ցույցեր, ով է դա կազմակերպում եւ ինչպես կարող են մասնակցել, օր, տեղ, ժամ, ինչպես կարող են իմանալ մեր հայրենակիցները, ովքեր բնակվում են Միացյալ Նահանգներում։ Այո, Լոս Անջելեսի շրջանում հայ երիտասարդաց դաշնակցության կողմից կազմակերպվում է ցույց, գալի երեքշաբթի, հուլիսի 21-ին, ժամը 3:02-ին, Լոս Անջելեսում Ադրբեջանի գլխավոր հյուպատոսության շենքի առջև, որը գտնվում է Wilshire պողոտայի վրա, կոչ ենք անում բոլոր նրանց, ովքեր ուզում են իրենց բողոքի ձայնը հասանելի դարձնել, անպայմանորեն մասնակցեն այս բողոքի ցույցին, հաշվի առնելով իհարկե նաև կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակ, այսինքն բոլոր նորմերը պիտի պահպանվեն, դիմակների կրում, սոցիալական հեռավորություն, բայց նրանք, ովքեր որ այսպես ասած խիզախ կգտնվեն եւ կուզեն իրենց բողոքի ցույցը ուղղակիորեն հասնել Ադրբեջանի գլխավոր հյուպատոսությանը, կրկին ցույցը տեղի կունենա երեքշաբթի ժամը 2-ին Լոս Անջելեսում։ Արմեն, ՄԱԿ-ի համաշխարհային զինադադարի կոնվենցիան, որը պայմանավորված էր կորոնավիրուսով, չստորագրեց Ադրբեջանը եւ ըստ էության սա արդեն ակնհայտ ցույց է տալիս նաեւ, որ նրա միտումները շատ ավելի վաղուց էին ծրագրավորված։ Ինչ կարող եք այս ուղղությամբ ասել եւ առհասարակ եթե Ադրբեջանի գործողությունները դիտարկում ենք մարդու իրավունքների դիտանկյունից, Ադրբեջանը որքանով է հիմա նպաստավոր դիրքերում։ Այո, մենք այս հարցը շատ կարևոր է մեզ համար եւ մեր նամակներում, որ ուղարկում են կոնգրեսականներին եւ այլ քաղաքական գործիչների իրազեկելու վերջին ժամանակներս տեղի ունեցող իրադարձություններից միանգամայնորեն նաեւ անդրադարձ են կատարում այս հանգամանքին, որ Հայաստանը ստորագրել է այդ զինադադարի կոչը, իսկ Ադրբեջանը ոչ, ինչը նշանակում է միայն մեկ բան, որ Ադրբեջանն է, որ հետաքրքրված է ուրեմն իրավիճակի սրմամբ եւ նաեւ սրան զուգահեռ Ադրբեջանը խախտում է նաեւ Ժնևյան կոնվենցիան, որով չի թույլատրվում քաղաքացիական բնակավայրերը օգտագործել ռազմական նպատակներով, այսինքն Ադրբեջանը տեղակայելով իր ռազմական դիրքերը բնակավայրերին շատ մոտ, դրանով նաև նպաստում է նրան, որ հայկական հակահարվածի ժամանակ նաև կարող են պատահել դեպքեր, երբ կարող են խոցվել քաղաքացիական շենքեր կամ շինություններ եւ դրանով նրանք նաև խախտում են մեկ այլ ավելի լուրջ միջազգային կոնվենցիա եւ սա նույնպես մենք դարձրել ենք խնդրու առարկա եւ միանգամայնորեն բոլորին իրազեկում ենք այս հարցի կապակցությամբ։ Հիմա նշեմ, որ տեղի ունենում տեղեկատվական պատերազմ եւ շատ կարեւոր է, որպեսզի բոլորս ակտիվորեն մասնակիցը լինենք թե սոցիալական հարթակներում եւ այլուր միջազգային հանրությանը հասանելի դարձնելու այս ամբողջ տեղեկատվությունը, որովհետեւ ցավոք սրտի Ադրբեջանը շարունակում է իր հայատյացական պրոպագանդան եւ ամեն կերպով փորձում է խեղաթյուրել իրավիճակը ի նպաստ Բաքվի, բայց կարծում եմ մենք բավականին ակտիվ աշխատելով կարողանում ենք եւ կշարունակենք հաղթահարել այս դժվարությունը եւս։ Շնորհակալություն Արմեն, շատ կարևոր է նաև Եվրոպայի արձագանքը այս թեմային, ըստ էության տարբեր երկրների առանձին կառույցներ, միջազգային կառույցներ արձագանքել են իրադարձությանը, բայց հատկանշական է նաև Ֆրանսիայի խորհրդարանի բոլոր խմբակցությունների համատեղ հայտարարությունը, որտեղ խստորեն դատապարտվում է Ադրբեջանի գործողությունը եւ ցավակցություն է գալիս նաև Հայաստանի համար։ Ինչ կարող եք ասել Եվրոպայի դիրքորոշումից, որքանով ենք մենք նպաստավոր դիրքերում եւ առհասարակ միջազգային հանրությունը, եթե հիմա ընդհանուր գնահատական տանք, որքանով է ճիշտ ընկալում իրավիճակը։
Այո, ես իհարկե Եվրոպայի հետ կապված ուղղակիորեն չեմ կարող մեկնաբանել, այնտեղ մենք ունենք Եվրոպայի հայդատի գրասենյակը եւ իրենք շատ ավելի ակտիվորեն աշխատում են, բայց այն տեղեկատվությունը, որ ինձ է հասանելի, կարծում եմ կրկին Եվրոպայի ուղղությամբ եւս ակտիվ աշխատանքներ են տարվում թե համայնքային կառույցները եւ թե հույսով եմ նաեւ Հայաստանի պետական պատկան մարմինների կողմից հասանելի դարձնելու այս ամբողջ տեղեկատվությունը։ Կիպրոսը, ինչպես եւ միշտ, մեր կողքին է այս անգամ եւս դատապարտելով Ադրբեջանի կողմից հանձնարարված այս ագրեսիան, բայց միևնույն ժամանակ նշեմ, որ Ուկրաինայի եւ Պակիստանի կողմից եղան ոչ այնքան հայանպաստ դիրքորոշումներ եւ սրանք շատ լուրջ մոտորելու առիթ են եւ աշխատանքի տեղիք, որպեսզի հետագայում փորձենք նաեւ դրանք կանխել, բայց ընդհանուր առմամբ կարծում հաշվի առնելով այս բոլոր հանգամանքները, որ արդեն քննարկեցինք, ՄԱԿ-ի կողմից հրադադարի կոչի չստորագրում Ադրբեջանի կողմից Ժնևյան կոնվենցիայի այս կոպտակույն խախտումը Ադրբեջանի կողմից դեռ 1 ամիս առաջ իրականացված լայնածավալ ռազմական փորձարկումները եւ իհարկե Թուրքիայի կողմից նույնպես Ադրբեջանին անվերապահ սատարման խոսքը, այսինքն այս բոլոր հանգամանքները խոսում են միայն մեկ բանի շուրջ եւ դա է որ Ադրբեջանը արդեն երկար ժամանակ չի էլ թաքցրել շատ բացահայտորեն արտահայտվել է Հայաստանի եւ Արցախի հանդեպ իր ունեցած ռասիստական վերաբերմունքի նախացեղասպանական կարելի ասել, այսինքն շատ վտանգավոր փուլ է եւ կարեւոր է որպեսզի Ադրբեջանին ուղղակիորեն կոչեր հնչեն ամբողջ աշխարհից եւ իհարկե այդ առումով աշխատանքները շարունակվում են, բայց իմ տեսանկյունից երևի տրենդները ավելի դրականի են, քան բացասական իսպայթությամբ։ Մենք անցնող օրերին ականատեսն էինք նաև, թե ինչպես են Ադրբեջանում հարյուրավոր երիտասարդներ պահանջում, որ պետությունը պաշտոնապես պատերազմ սկսի Հայաստանի հետ։ Ինչն էր սա եւ ինչ էր սա առհասարակ նշանակում, նաև որպես քաղաքագետ եմ այս մասով ես հարցս տալիս, որովհետեւ ըստ էության պետության ներսում ինչ որ բան է կատարվում, որի մասին վերլուծությունները եւս արժեքավոր նյութ կարող են փոխանցել մեզ։ Այո, այս առումով երկու անդրադարձ երևի անցկացնեմ, նախ եւ առաջ այն, որ Ադրբեջանում արդեն վաղուց ինքնաբուխ որևէ հավաքներ տեղի չեն ունենում առանց պետության իմացության եւ հովանավորության, այսինքն ինձ համար երևի թե որևէ հարց չի առաջացնում այն հանգամանքը, որ երևի ամենայն հավանականությամբ այս ցույցերը տեղ են ունեցել հենց Բաքվի հորդորով եւ հովանավորությամբ, ինչպես եւ 80-ականների վերջերում եւ 90-ականներին, երբ որ տեղի ունենում հայկական այդ ջարդերը Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում եւ այլոք, այսինքն սա իմ կարծիքով պետության կողմից ուղղորդվող գործընթաց է, իսկ երկրորդ տեսանկյունից իհարկե հատկանշական է, որ սա երևի այս 30-40 տարիների ընթացքում պետության կողմից հովանավորվող հայատյացության կամպանիայի երևի վերջնարդյունքն է, որովհետև երբ որ չի եղել որևէ արդարություն հակահայկական ջարդերի զոհերի հանդեպ, երբ որ չի եղել որևէ արդարություն ջուղայում տասնյակ հազարավոր հայկական մշակութային կոթողների քանդման ժամանակ եւ ապրիլյան պատերազմից հետո, այսինքն այս 30 տարիների ընթացքում Ռամիլ Սաֆարովի դեպքը նույնպես շատ արդիական է, այսինքն Ադրբեջանը կարողացել է 30 տարիների ընթացքում որևէ պատասխանատվություն չկրել իր հայատյաց քաղաքականության համար եւ երևի սրա վերջնարդյունքն էլ այն է, որ ունենք Ադրբեջանում սերունդ, որ մեծացել է այս ռասիստական հայատյաց գաղափարներով մթնոլորտում դպրոցներից, մանկապարտեզներից սկսած եւ ունենք այսօր այն ինչ ունենք եւ չնայած նրան, որ տասնյակ տարիներ մենք միջազգային հանրությանը, պատկան մարմիններին միշտ այս հարցը բարձրաձայնել են եւ նշել են, որ շատ վտանգավոր է այս ամբողջ տրենդերը, ցավոք սրտի լուրջի չեն առնվել եւ հիմա ունենք այս շատ ցավալի եւ ողբերգական իրավիճակը։ Շնորհակալություն Արմեն, եթե ավելացնելու որևէ տեղեկատվություն ունեք, համեցեք։ Միայն նշեմ այն, որ մենք ամբողջ օրվա ընթացքում շատ ակտիվորեն հետևում ենք իրադարձություններին, մեր անվերապահ սատարումն ու աջակցությունն ենք հայտնում Հայաստանին, Արցախին, մեր զինված ուժերին, մեր ժողովրդին եւ կոչ եմ անում մեր համայնքին անպայմանորեն հետևել վերջին լուրերին, եթե ցանկանում են կարող են հետևել մեզ սոցիալական կայքերով ANCA Western Region եւ ANCA մեր էջերը եւ այցելել նաեւ մեր կայքեջը anca.org/alert մասնակցելու մեր այս վերջին կոչին, որպեսզի կոնգրեսականներին հասցնենք մեր համայնքի խոսքը եւ կարողանանք դատապարտել Ադրբեջանին եւ հասնել
վերջնական մեր հաղթանակին։ Այսպեսով երևի սահմանափակվեմ եւ վրույր քեզ նույնպես շնորհակալ եմ հրավերի համար եւ այս հաղորդման կարեւորության համար եւս։ Շնորհակալություն Արմեն, ես մեր հեռուստադիտողներին տեղեկացնեմ, որ իմ զրուցակիցը Արևմտյան Ամերիկայի Հայդատի գրասենյակի գործադիր տնօրեն Արմեն Սահակյանն էր։ Շնորհակալություն Արմեն, առաջիկայում նորությունների դեպքում կրկին կապ կհաստատենք։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր առաջիկա թողարկումների ընթացքում մենք կապ ենք հաստատելու նաև Եվրոպա, կապ ենք հաստատելու նաև Թուրքիա, որպեսզի ավելի մանրամասն ներկայացնենք ինչպես պետական դիրքորոշումը, այնպես էլ տեղի հայ համայնքների ներգրավվածությունը ի նպաստ հայերի համաշխարհային շարժման մեջ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, սակայն նախքան հրաժեշտ տալը ուզում եմ միասին դիտենք մեկ լուսանկար։ Այս օրերին ամբողջ աշխարհի հայության ուշադրության կենտրոնում Տավուշի ապաստարաններից մեկում պատսպարված իր քունն առնող այս երեխայի լուսանկարն է, որը մեծ արագությամբ տարածվեց համացանցում ու ստիպեց եւս մեկ անգամ մտածել աշխարհի ընթացքի մասին։ 30 տարվա ընթացքում Տավուշի բնակիչները չկարողացան խորապես հանգիստ վայելել իրենց առօրյան ու կենցաղային կյանքն անցկացնել առանց հրետակոծությունների աղմուկի։ Այսօր կրկին կարծես թե մանուկներն այնտեղ կորցնում են իրենց մանկությունն այնպես, ինչպես 30 տարի առաջ էր։ Այնպես, ինչպես ես, քույրս, մեր բարեկամների երեխաները, մեր թաղի երեխաները, մեր բոլոր ընկերները 30 տարի առաջ մեծացանք ապաստարաններում խոնավ, կծկված ու անընդհատ սպասելով, թե երբ է սահմանին դադարելու ռումբերի պայթյունի ձայնը։ Կարծես թե 30 տարվա ընթացքում ոչինչ չի փոխվել, որովհետև թշնամին մնացել է նույնը՝ նենգադիր, նենգադավ եւ առանց հաշվետու աշխարհին։ Այս ամենի մասին մանրամասներ ներկայացնելու ենք նաև առաջիկա թողարկումների ընթացքում։ Հիմա Տավուշի ժողովրդին, իմ հայրենակիցներին մաղթում եմ ամուր կամք եւ ուժ, որպեսզի կարողանան դիմակայել այս օրերի փորձությանը։ Կհանդիպենք երկուշաբթի օրը։ Մնացեք խաղաղությամբ։